Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ այսպես նախարարադարձ Սագամարի աշխատագիտների այսօր վածույցին վերջիններս ցանկանում են իմանալ երբ աշխատավարձ կստանան կամ կշարունակեն աշխատել թե ոչ նրանց հարցերին պատասխանել է գործարանի տնօրենը բողոքներն ու պատասխանները առաջարկվող տեսանյութում Արմանիսի հարստացման ֆաբրիկայի Բաքու աշխատակիցները ցույցի էին հավաքվել։ Վերջիններս նախ ցանկանում էին ճշտել, թե ինչու չեն վճարում իրենց աշխատավարձերը եւ վճարելու դեպքում երբ են վճարելու։ Իսկ աշխատանքի հետ կապված աշխատակիցներին դեռ 2015 թվականի դեկտեմբերին ծանոթացել են, որ գործարանում լինելու են կրճատումներ մինչեւ փետրվարի վերջ, բայց մինչեւ օրս ոչ մի աշխատակից չի կրճատվել։ Ինչպես միշտ փողի հարցը, որ աշխատավարձները չեն ստանում, բոլորն էլ այդտեղ շուրջ 300 հոգի հավաքված էին։ Լրիվ ընտանիք պահող շատ դժվար է։ Շուրջ 2 ամիս պարապուրտ աշխատավարձի 2/3 չափը, որ գումար պիտի տային, չեն վճարել։ Երկրորդ հարցն էր, որ աշխատելու եւ չաշխատելու հարցը, այսինքն մեզ դեկտեմբեր ամսից ցանցացրել են, որ պիտի կրճատում անեն, չեն արել։ Ուզում ենք ճշտենք, պիտի աշխատենք թե ոչ։ Աշխատակիցների հետ հանդիպման եկավ Սագամար Փակբաժնի դիրական ընկերության տնօրեն Դմիտրի Պուշկովը, ով ներկայացրեց աշխատավարձերը չվճարելու պատճառը։ Նա նշեց, որ ընկերության հաշիվները ֆինանսների նախարարության կողմից կալանքի տակ են։ Պատճառն այն է, որ 2015 թվականի ամռանը հարկային ստուգումների ժամանակ հայտնաբերվել էր, որ ընկերությունն ունի մոտ 950 միլիոն դրամ հոնորարի պարտք։ Ընկերությունը ակտի հետ համաձայն չէ։ Ընկերությունը հայց է ներկայացրել դատարան, բայց չսպասելով դատարանի որոշմանը ֆինանսների նախարարությունը սառեցրել է ընկերության հաշիվները։ Սագամար ընկերության տնօրինությունը խնդրանգնամակներ է ուղարկել հարկային տեսչություն, ֆինանսների նախարարություն, ինչպես նաև նախարարի գրասենյակ, որպեսզի թեկուզ որոշ ժամանակով կալանքը դադարեցնեն, աշխատավարձերն էլ վճարեն, սակայն պատասխանը բացասական է եղել։ Налоговая инспекция ответила нам отказом. Հարկային տեսչությունը մեզ մերժել է։ Այսօր առավոտյան ֆինանսների նախարարությունը մեզ մերժել է, իսկ նախարարի գրասենյակից դեռ պատասխան չկա։ Մինչ հաշիվները սառեցված են, ընկերությունը ֆիզիկապես հնարավորություն չունի ոչ մի աշխատանք կատարել։ Вообще никакие абсолютно. Իսկ ինչ վերաբերվում է աշխատակիցների աշխատանքին, ապա Պուշկովը նշեց, որ զրուցել է գործարանի նախագահների խորհրդի տեղակալ Սերգեյ Եկանովի հետ։ Վերջինս նշել է, որ վերջնական պատասխան դեռ չկա։ Поэтому скорее всего Ամենայն հավանականությամբ կլինեն կրճատումներ։ Աշխատակիցները հուսով են, որ այս հարցին շուտապույտ լուծում կտրվի եւ իրենց աշխատավարձերը կվճարվեն։ Սագամար ընկերության տնօրեն Դմիտրի Պուշկովն էլ նշեց, որ ընկերության տնօրինությունն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի աշխատավարձերը շուտ վճարվեն։ Միջոցառումների շարք նվիրված ֆրանկոֆոնիայի օրերին Հայաստանում մարզում առաջին միջոցառումը տեղի է ունեցել Ստեփան Ավանում, ներկային եղել Ֆրանսիայի դեսպանը Լորու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը եւ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հետ համագործակցության շրջանակներում 2009 թվականից Հայաստանը մասնակցում է Հայաստանում եւ արտերկրում կազմակերպվող միջոցառումներին։ 2012 թվականի հոկտեմբերին կայացած գագաթաժողովին Հայաստանը դարձել է Ֆրանկոֆոնիայի կազմակերպության լիիրավ անդամ, որը իր հերթին նպաստել է առավել ակտիվ համագործակցության։ 2009-2013 թվականներին Հայաստանում Ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում անցկացվել են բազմաթիվ միջոցառումներ՝ հանրահայտ երկիշներ Գարուի, Լարա Ֆաբյանի, Էլեն Սեգարայի համերգները, թատերական գրական միջոցառումներ, ցուցահանդեսներ, հաշտական երեկոներ, հեքիաթասացության օրեր, որոնց մասնակցել են հայկական մի շարք ֆրանկոֆոն կազմակերպություններ։ Հայաստանը մասնակցություն է ցուցաբերում նաև ֆրանկոֆոնիայի միջազգային խաղերին, որոնք տեղի են ունենում 4 տարին մեկ անգամ։ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև հարաբերությունները չեն սահմանափակվում միայն մշակույթով, այսօր Ֆրանսիան հանդիսանում է որպես երկրորդ խոշոր ներդրողը Հայաստանի համար Ռուսաստանից հետո։ Հայաստանը եւ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը տարեստարի ընդլայնում են համագործակցության շրջանակները, մասնակիցների եւ միջոցառումների թիվը գնալով ավելանում է։ Մարզում մեկնարկած ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում առաջին միջոցառումը տեղի ունեցավ Ստեփան Ավան քաղաքում։ Միջոցառմանը ներկային Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շախպանտիեն, Լորու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Միջոցառմանը հնչեցին ֆրանսերեն լեզվով կատարումներ։ Հիմա կանանց միամսյակի մասին եւ նախարարադարձ Ստեփան Ավանի մշակույթի պալատի եւ քաղաքապետին կից կանանց խորհրդի նախաձեռնություններին։
Ստեփանավարում մարտի 8-ին տրամադրությունը բարձր էր բոլորի մոտ, վաղարավոտից անակնկալների պակաս չեղավ անգամ փողոցներում։ Նախ լսենք երաժշտություն։ Հետո արդեն մշակույթի պալատի նախաձեռնությամբ ինքը Կարաբալան ծաղիկներ նվիրեց անցորդներին։ Այս արդեն անսպասելի էր և հատկանշական է, որ մշակույթի պալատի աշխատակիցները անձամբ էին ծաղիկները հավաքել, փորձելով գարնան զարթոնքը խորհրդանշող ծնծաղիկները հասցնել գեղեցիկ սեռին, եւս մեկ անգամ պարգևելով ժպիտ և փոքրիկ ուրախություն։ Ցանկանում եմ առողջություն, երջանկություն, բարեկեցություն մեր բոլոր ծնողներին, մայրերին, քույրերին, բոլորին շնորհավոր։ Այսքանով անակնկալները չեն ավարտվում, հյուրերի էին սպասում նաև Ստեփանավանի ծննդատանը, որտեղ այցելողները Ստեփանավանի քաղաքապետին կից կանանց խորհրդի ներկայացուցիչներն են։ Վերջիններս նվերներ հանձնեցին տոնական ու նախատոնական օրերին մայրացած կանանց, նվեր բաժին հասավ նաև զինվորի մորը։ Ստեփանավանի քաղաքապետի գից կանաց խորհրդի անունից ուզում եմ շնորհավորել մեր գեղեցիկ սեռին այս հաճելի տոնի կապակցությամբ։ Մաղթում եմ բոլորիդ հաջողություն, ջերմություն, երջանկություն, սեր, հավատ, հույս։ Շարունակում ենք թողարկումը, հիմա տեսանյութ Ստեփանավանցի սրտաբան Ռուզաննա Մարիկյանի և այն անակնկալի մասին, որը մատուցվել է վերջինիս։ Սրտաբանության ծառը արդեն 32 տարի Ստեփանավանցի Ռուզաննա Մարիկյանի կարճ բնութագիրն է, ասում է կյանքը չի պատկերացնում առանց իր սիրելի աշխատանքի։ Սրտաբանի մասնագիտությունը Ռուզաննա Մարիկյանին սկսել է գրավել, երբ այն ժամանակ պատանի Ռուզաննային դասախոսն ասել է, որ աղջիկը կարող է լավ սրտաբան դառնալ։ Այսպիսով դասախոսը կարծես ճանապարհ է ցույց տվել, որի համար կինն անշուշտ հիմա շնորհակալ է։ Այսօր արդեն նրա ձեռքբերումները շատ են և դրանցից գլխավորը ինչ խոսք սիրված մասնագետ լինելու փաստն է, որը ավելի ու ավելի է մղում պատասխանատվությամբ աշխատելու։ Այն մարդկանց համար, հանուն որոնց Մարիկյանը չի լքել Ստեփանավանը, չհրապուրվելով բազմաթիվ առաջարկներով, ու անգամ այն ժամանակ, երբ բժշկուհուն այցելելու պատճառը նրան շնորհավորելն էր, կինը շրջանցելով այդքան հարուստ կենսագրությունը, խորհուրդներ է տալիս, որոնք կօգնեն առողջ սիրտ ունենալ։ Խորհուրդ կտայ չծխել, առողջ սննդակարգին հետևել, առողջ ապրելակերպին, շատ շարժման մեջ լինել և ավենակարևորը և մարդկային առումով երևի թե քիչ մեկը մյուսին նեղացնեն, սրտերը վիրավորեն, որ համ իրենք լավ լինեն, համ դիմացի մարդը գոնե չվիրավորվի և սիրտ ավելի շատ չհիվանդացնի, հասկանում եք։ Այդքան պատասխանատու աշխատանք կատարել ու միևնույն ժամանակ մնալ գեղեցիկ ու կանացի, լինել սիրվածքին, հոգատար մայր ու անգամ աշխատավայրում սրտի կանգ տեսնելուց հետո լինել այնքան ուժեղ, որ ապրումները չփոխանցվեն շրջապատի մարդկանց և վերջապես մշտապես վերլուծել մարդկային կորուստները և ուրախանալ նրանով, որ շնորհիվ հմուտ աշխատանքի բազմաթիվ կյանքեր են փրկվել ու դեռ կփրկվեն։ Հայ կնոջ ողջեզությունն իր մեջ ամփոփող Ռուզաննա Մարիկյանի ներկայությունը կարծես վստահություն է ներշնչում։ Հարց է առաջանում. ինչից է գալիս այդ հանգստությունը։ Հետո որպես պատասխան հոգատարության ու փորձառության մի նոր ալիք է գալիս, ու հասկանում ես, որ այստեղ կա Աստծո նախախնամությունը։ Փաստորեն, դասախոսի շուրթերով Աստված է խոսել։
աշխատել եմ, որ մարդիկ գոհ մնան, առանց այդ էլ հիվանդ սրտերը, հիվանդ սրտերի տեր, տերերը, մարդիկ, երեխաները, ամուսինները, աշխատել եմ, որ գոհ լինեն ինձնից, թե հիմա դա ինչքանով է հաջողվել արդեն։ Այս ամենի հետ մեկտեղ սրտաբանի հարկի տակ չես կարող չզգալ նրա անհանգստությունը ևս։ Մի պահ անգամ թվում է, թե ինչ-որ բան է պատահել, հետո հասկանում ես, այո, պատահել է։ Բժշկուհին ավելի շատ իր հիվանդների մասին է մտածում ու անհանգստանում, ուր էլ որ լինի։ Ինչպես ինքն է ասում, ամեն րոպե կարող է զանգ հնչել ու որտեղ էլ լինի կինը, պետք է շտապի նոր կյանք փրկելու։ Սիրիր ջերմ գուրգուրիր, ես հեբերա չապաշտես, ես իմ սիրտը կեզ եմ տարիս, բայս չտնես դու բանդան, ուր էլ կնա կեզ կմանա, ավատարիմ երկրի կա։ Հիմա կանած մի ամսյակի մասին, նախ գեղեցիկ սեռին ուղված Մարիկյանի շնորհավորանքը։ Ես շնորհավորում եմ բոլոր կանանց, Հայաստանի բոլոր կանանց, հատկապես մեր Լոռու մարզի կանանց, իմ կոլեգաներին, իմ քաղաքի բոլոր կանանց, մարտի 8-ի արդիվ եւ ընդհանրապես այս միամսյակի արդիվ, եւ ցանկանում եմ բոլորին երջանկություն, առողջություն եւ ընտանեկան բազում հաջողություններ։ Հետո արդեն Դիանա Մարտիրոսյանն է շնորհավորում բժշկուհուն, նշում, որ Տրոյա կրեդոյի նախաձեռնությունն է աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Մարսպետարանի ու առաջարկում խաղարկել նվերը։ Արդյունքում Ռուզաննա Մարիկյանին բաժին է հասնում Վանաձորի Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամարժողությամբ կտրոնը։ Կինն ուրախությամբ ընդունում է նվերը և նշում, որ անակնկալը ուրախալի էր, իսկ լավագույն նվերը նրա համար մշտապես եղել է և մնում է։ Ստեփանավար Նյուս հաղորդաշարի այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։